Հունիսի 2-ին Վանաձորի զինվորական կոմիսարիատի բակը մարդաշատ է։ Մեկնարկել է ամառային զորակոչը։ Հայոց բանակ մեկնող զինակոչիկներին ճանապարհելու են եկել ոչ միայն ծնողներն ու հարազատները, այլև մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները։ Լոռու փոխմարզպետ Հովհաննես Թադևոսյանի մաղթանքը զինակոչիկներին մեկն է. Բարի ծառայություն ու բարի վերադարձ։ Դուք գնում եք փոխարինեք ձեր եղբայրներին, ձեր ընկերներին, ովքեր ապրիլյան քարոզային ընթացքում ապացուցեցին, որ մեր երկրի սահմանները միշտ անառիկ են մնալու։ Ցանկանում եմ ձեզ բարի ճանապարհ, բարի վերադարձ։ Ձեր ծնողներին ցանկանում եմ համբերություն և ցանկանում եմ, որպեսզի Աստուածը միշտ պահապան լինի մեր երկրին, մեր զինվորներին։ Զինակոչիկների տրամադրությունը բարձր է։ Երբ գրկախառնումներից հետո նրանք շարժվում են դեպի տեղափոխող ավտոբուսը, ճանապարհին չմոռանալով հիշեցնել, շուտով հետ են գալու։ Արդեն ավտոբուսում միմյանց բարեծառայություն են մաղթում զինակոչիկներն ու հիշում ծառայության մեկնելուց առաջ ստացած լավագույն խորհուրդները։ Դե որ դուխով լնեմ, գնանք, դուխով հետ գանք էլի, ոնց ասես գնում ենք։ Զինակոչիկների փոխարեն հուզված են ծնողները։ Զավակներին ու թոռներին ճանապարհող վանաձորցիների համար ամենակարևորը երկրի սահմանների խաղաղությունն է, որպեսզի ծառայող որդիները հայրենիքին պարտքը տալուց հետո ողջ առողջ հասնեն սպասողներին։ Խաղաղությունը լի օրվա հացի կարոտելենք։ Ամենակարևորը թող երեխաները առողջ լինեն, մեր հայոց բանակն էլ հզոր լինի, մեր որովհետև մենք իրենցով ենք հպարտ, մեր գոտիները սահմանամերձ թող իրենք կարողանան տղավարի պաշտպանեն, մենք էլ մենք հանգիստ զգանք ու ապահով զգանք։ Գայանե Սարգսյան, Տաթև Սարգսյան, Երկիրն Այսօր, Վանաձոր։